Ավանդական կարմիր գորգի փոխարեն հայկական գորգերի պատարիկներ գորգագործության բնորաններից մեկի Արցախի տեղագրական քարտեզներով Երևանում մեկնարկել է Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնը հայկական ինքնությամբ միջազգային հեղինակավոր կինոիրադարձության ղեկավարվեստական տնօրեն Կարեն Ավետիսյանն ասում է յուրաքանչյուր տարվա գորգ այսուհետ համահունչ չէ լինելու ժամանակի ոգուն յուրաքանչյուր տոր որը դուք տեսնեք մի կոնկրետ տեղանվան այսպես արվեստային կոդավորում է, գիտենք, որ գորգը հարապես է կոդի, ամեն ինչ որպես կոդ, և դա ներկայացված է այստեղ, հետո կտեսնենք ավելի այսքան մանրամասն, որ գորգը որ տեղանման և որ տեղորոշումն էր բնութագրում։ Այս տարի ևս Ոսկե Ծիրանն իր օրակարգում ներառել է բազմաբնույթ միջոցառումներ, այդ թվում պրեմիերաներ, հատուկ և գալա ցուցադրություններ, մրցանակաբաշխություն, պանելային քննարկումներ, հանդիպումներ կինոմարտկանց հետ, նրանցից օրինակ Ատոմե Գոյան և կրկնակի Օսկարակիր Քևին Սփեյս, գրքի շնորհանդես, երաժշտական ելույթներ։ Ալեքսանդր Փեյնը, մեծ ամերիկյան ռեժիսոր և սցենարիստ, կրկնակի Օսկարակիր, ժյուրիի նախագահն է Ոսկե Ծիրանի, մեծ պատիվ բոլորիս համար, նաև լինելու է հետայաս, ցուցադրությունը հայտնի ֆիլմերի այդվում Օսկարակիր ֆիլմերի։ Տունս քաղցր է 1489 Սև այգի, լինում է չի լինում Արմատ։ Այս տարվա ամենահամեղ կինոփառատոնի շրջանակում ընդգրկված արցախյան թեմատիկայով ֆիլմերի վերնագրերն են։ Իդեպ փառատոնը շեշտադրում ունի նաև Շարլ Ազնավորի և Սերգեյ Փարաջանովի հոբելյանական 100-ամյակներին։ 21-րդ դարի 21-րդ Ոսկե Ծիրանը անցկացվելու է մինչև հուլիսի 14-ը։ Իրադարձությունների աշխարհագրությունը Կինոյի տնից մինչև Ազնավուր կենտրոն։ Երևանի գրավչությունն այսօրերին կինոսերների աչքերում էլ ավելի կնդգծվի։ Էպիկենտրոնն է Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։